Ճույն սիրելի ժողովուրդ։ Անկեղծ ասած, իմ համար շատ անսովոր մի կարգավիճակում եմ ես հայտնվել։ Երբեք չէի մտածի, որ կմասնակցեմ քաղաքական գործընթացների, այլևս դա փաստ է, բայց այսօր ես չեմ ուզում քաղաքական ելույթ ունենալ։ Ես ուզում եմ, որպեսզի մենք խոսենք հանգիստ և տանք մի քանի հարցերի պատասխաններ։ Նիկոլ Փաշինյանը վերջին մի քանի օրերին օրակարգ է բերում կեղծ պնդումներ, որով փորձում է հերթական անգամ պահել իր իշխանությունը։ Նա ասում է, որ հրապարակում հավաքված մարդիկ պայքարում են բացառապես իշխանության համար։ Նման բան չկա, ես պաշտոնապես հայտարարում եմ, որ մենք պայքարում ենք հանուն մեր հայրենիքի փրկության։ Սա զուտ քաղաքական պայքար չէ, սա պայքար է մեր ապագայի համար։ Առաջիկա օրերին, երբ կանցնեն այս էյֆորիան և սուտը, մենք կառերեսվենք իրականության հետ, դառը իրականության հետ։ Մեզ սպասում է լուրջ խնդիրներ, հումանիտար, առողջապահական, տնտեսական, սոցիալական։ Արդյոք Նիկոլ Փաշինյանը, ով 2.5 տարի ձախողել է բոլոր ուղություններով, կարողանալու է լուծել այդ խնդիրները։ Ոչ։ Հիմա ասում եմ, ժողովուրդը և քաղաքական ուժերը օգտվելով առիթից, որ մենք պարտություն ենք ունեցել պատերազմում, եկել և պահանջում են մեր հրաժարականը։ Հարգելի ժողովուրդ, հիշեցնում եմ ձեզ բոլորին, դեռևս հունվար ամսին ես հանդես եմ եկել Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Դրանից հետո գրեթե բոլոր քաղաքական ուժերը, Հայ Հեղափոխական Դաշնակցությունը, Բարգավաճ Հայաստանը նույն պահանջով հանդես են եկել։ Հիշեցնում եմ, հոկտեմբերի 8-ին մենք հրավիրել էինք 3 քաղաքական ուժերով հանրահավաք Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Ինչու են դրա մասին մոռանում։ Մենք զգուշացնում էինք, որ Նիկոլ Փաշինյանի կողմից տարվող ներքին և արտաքին քաղաքականությունը բերելու է շատ ծանր հետևանքների մեր համար, և այսօր մենք ունենք այդ հետևանքները։ Նենց որ Նիկոլ Փաշինյանը որ պետք է հեռանա, դա քննարկման հարց չէ, բայց հիմա եկեք խոսենք ավելի հանգիստ, և ես ուզում եմ ներկայացնեմ այն ստերը, որը Նիկոլ Փաշինյանը փորձում է մատուցել մեզ բոլորիս։ Նա ունի 2 սուտ, սուտ համար 1 արտաքին լսարանի համար։ Ասում է, եթե հանկարծակի Հայաստանի քաղաքական ուժերը, հայ ժողովուրդը հասնեն իմ հրաժարականին, ապա այն հայտարարությունը, որ ստորագրվել է, չեղարկվելու է և պատերազմը վերսկսելու է։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, մենք պատերազմ վերսկսելու նպատակ չունենք, մենք ասում ենք հետևյալը, պարտված առաջնորդը, այս ստորացուցիչ հայտարարություն ստորագրած առաջնորդը չի կարող ներկայացնել մեր շահերը, հայերի շահերը այդ հայտարարության արդյունքում կնքվող պայմանագրում։ Նա չի կարողանալու հայանպաստ որևէ կետ բերել և որևէ նորմալ լուծումներ գտնել։ Մենք պատերազմ իհարկե չենք ուզում, մենք ի սկզբանե չենք ուզել պատերազմ։ Պատերազմը հրահրել է Նիկոլ Փաշինյանը իր ապաշնոր և ապիկար արտաքին քաղաքականության արդյունքում։ Երկրորդ թեզը ներքին լսարանի համար, ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, ասում է, ժողովուրդ, ես որ պարտվել եմ պատերազմը, այդ հեչ, որ այսքան մարդ է զոհվել իմ անխելքության համար, այդ էլ ոչինչ, բայց ժողովուրդ, եթե ես հանկարծակի գնամ, ինձ փոխարինելու են նախկինները, հիմա, ինչ եմ ես ուզում ասել,
Ժողովուրդ, դա կեղծ օրակարգ է, նախկինին վերադարձ չի լինելու, ներկան մերժված է և մերժվելու է, մենք գալիս ենք, մենք ապագան ենք, նոր դեմքերով, նոր մտքերով և նոր տեսլականով։ Հիմա ուզում եմ առադառնամ ոստիկանության կողմից երեք բռնի հուշ կիրառելու հետ կապված պատմություններին։ Երեկվա դեպքերը, որը տեղի ունեցան Երևանում, ուղղակի անթույլատրելի են և ոչ իրավաչափ, դրա մասին առանձին։ Թե ովքեր էին այդ անհայտ ծագման համազգեստով տղաները, դա մի օր անպայման կպարզենք։ Բայց հիմա մի հարց, ես գիտեմ, որ հեռուստատեսության մյուս կողմը նստած կամ իրանց հեռախոսների մեջ նայող մարդիկ շատ զարմանում են։ Ասում են, Նիկոլ Փաշինյանը խոստացել էր, որ իր ընդդիմախոսների դեմ բռնի հուշ չի կիրառելու, և եթե ժողովուրդը ցանկանա, ինքը անպայման հեռանալու է։ Բայց Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ ստեց։ Մի պատմություն են ուզում պատմել։ Ինչու է Նիկոլ Փաշինյանը ուշ կիրառում խաղաղ ցույց անող կամ խաղաղ ակցիա անող ժողովրդի դեմ, որովհետև Նիկոլ Փաշինյանը իրականում չի սիրում է ժողովրդին, Նիկոլ Փաշինյանը քրոնիկ սուտասան է, իսկ հիմա ասեմ ինչի չի սիրում, կհիշեք երևի տարի ու կես, երկու տարի առաջ Իջևան քաղաքում եղան բողոքի ակցիաներ, Անտառից փայտ կտրողների բողոքի ակցիաները։ Եվ ես այն ժամանակ ազգային անվտանգության ծառայության տնօրեն հայտնվեցի այնտեղ, ու շատ տրամաբանական հարց առաջացա. ինչ գործ ունի ազգային անվտանգության ծառայության տնօրենը Իջևանում և ցուցարարների մեջ։ Մի շատ պարզ պատճառ կա։ Նիկոլ Փաշինյանը, տեսնելով, որ մարդկանց զանգված դուրս է եկել փողոց և բողոքում է, ընկավ հերթական հիստերիկ նոպայի մեջ, զանգահարեց ինձ, իմ ընկերոջը, իր թույլտվությամբ ես կպատմեմ նաև իր անունից, այն ժամանակվա ոստիկանապետ գեներալ Վալերի Օսիպյանին, և ասեց, ես ուզում եմ տեսնեմ Արյան գետեր, սատկացրեք բոլորին։ Այ հիմա ես ուզում եմ ձեզ ասել, Նիկոլ Փաշինյանը, որ ասում է սիրում եմ բոլորի, խոնարհվում եմ բոլորի տարչե, նա սուտ է ասում, նա ատում է բոլորին, նա սիրում է միայն իր պաշտոնը և իր իշխանությունը, և նրա բոլոր քայլերը միտված են իր իշխանությունը պահելու համար։ Այս Իջևանի պատմությունը վկայում է այն մասին, թե ինչու են այսօր ոստիկանները, երեք ոստիկանները նման բիղտ ուշ կիրառում։ Այդքան հեշտ չէ երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձին մերժել և ասել չեմ կատարում քո ապօրինի հրամանները։ Առնվազն երեք ուժային կառույցի ղեկավարներ, ես, Վալերի Օսիպյանը և Միքայել Համբարձումյանը հայտարարել ենք, որ Նիկոլ Փաշինյանը խոչընդոտում է իրավապահ համակարգի աշխատանքներին, չի տիրապետում իր պարտականություններին, ապօրինի հրամաններ է տալիս, և որևէ արձագանք չկա։ Միքայել Համբարձումյանը ԱԱՀ-ի վերջին տնօրենը արդեն ամոթել է, 5 տնօրենը փոխվել ազգային անվտանգության ծառայության, վերջին տնօրենը հայտարարեց, որ իր հրաժարականի պատճառը եղել է Նիկոլ Փաշինյանի հանձնարարությունը Վազգեն Մանուկյանի նկատմամբ քրեական հետապնդում սկսելու, անհիմն քրեական հետապնդում։
İnchi demer paykarum Nikol Paşinyan'a. İnchi e jogovurt'e pashpanum Nikol Paşinyan'i. Ayn inchi hamar paykarum ein. Yev inchi hamar Nikol Paşinyan'in beretin ishkhanutyan, Nikol Paşinyan'a aysor anume aveli vat. Aveli vat yev aveli khaytarak zeverov. Ժողովուրդ, նորից եմ կրկնում, ստեղ իշխանության պայքար չէ, ստեղ պայքար է հանուն մեր հայրենիքի, հանուն մեր ապագայի, հանուն նրա, որ վաղը կարողանանք ապրել նորմալ երկրում։ Ես կարող եմ դեռ երկար խոսել, եւ անպայման խոսելու եմ, ուղղակի կոչ եմ անում մեր հայրենակիցներին։ Ժողովուրդ, դուրս եկեք փողոց, ձեր ձայնը բարձրացրեք, ինչպես նոր ասեց մեր Ընկերը, ռեժիսոր Մհեր Մկրտչյանը, մեզ չեք սիրում, գնացեք ուրիշտեղ ձեր ձայնը բարձրացրեք ողոքի։ Պետք չի գալ ստեղ, բայց մենք ենք այսօր ստեղ եւ պահանջում Նիկոլի հրաժարականը։ Ես ուզում եմ ամփոփելով իմ խոսքը ասել հետեւյալը. Այն զոհված տղաները, որոնք զոհվեցին իրենց հայրենիքը պաշտպանելու համար, այն զոհված տղաները, որոնք զոհվեցին 90-ականներին եւ առհասարակ Արցախը պաշտպանելու համար, արժանի չէին նրան, որ արյան գնով գծված սահմանը մեկ ստահակ մի ստորագրությամբ թաքուն առանց որևէ մեկի հետ խոսելու հանձնի։ Nikol, heratsi! Nikol, heratsi! Nikol, heratsi!